Բարևձ։ Այսօր մենք կննարկելու ենք հիդրատների ստացման ռեակցիաները։ Սա նուկլեոֆիլ միացման ռեակցիա է, որտեղ սկզբնանյութ օգտագործվում է ஆல்դեհիդ կամ կետոն, ավելացնելով ջուր, ստացվում է հիդրատ կամ հեմդիոլ։ Եկեք գրանց։ Այս տիպի միացություններում OH խմբերը կապված են միևնույն աացածնի ատոմին։ Այս ռեակցիան դարձելի է։ Եկեք դիտարկենք կարբոնիլային խումբը։ Քանի որ թթվացին ածխածին ցավել էլեկտրոբացասական է, է, նա իրենը քաշելու էլեկտրոնային խտությունը։ Ինչը արդյունքում այ այստանալու է մասնակի բացասական դիսկ, իսկ ածխածնի ատոմը դառնալու է մասնակի դրական։ Սա նշանակում է, որ ածխածինը էլեկտրոֆիլ է։ Նա ձգտում է կապել էլեկտրոններ քեզոքացնելով իր մասնակի դրական լիցքը։ Այդ էլեկտրոնների փակած ածխածինը լրացնելու է ջրի միջոցով։ Ջուրը հանդես է գալու որպես նուկլեոֆիլ թթվացնի ազատ էլեկտրոնային զույգի հաշվին։ Այստեղ թթվացինը նույնպես մասնակից է բացասականը։ Հարցակվելով էլեկտրոֆիլացքացնի վրա, կապը էլեկտրոնները անցնում են թթվացնի։ Ստացվում է այ այսպիսի միջանկյալ միացություն։ Քանի որ թթվացնի ատոմը դրամադրել է իր ազատ էլեկտրոնային զույգը կապ առաջացնելու համար, նրա մոտ մնում է միայն մեկ ազատ էլեկտրոնային զույգ։ Ինչը արդյունքում նստանում է դրական լից։ Իսկ կարբոնիլային թթվացնին անցել են կապի էլեկտրոնները, այս կապի էլեկտրոնները ձևավորել են այս լրացուցիչ ազատ էլեկտրոնային զույգը, ինչի արդյունքում կարբոնիլային թթվացինը ստացել է բացասական լից։ Հիմա ընթանում է թթվահիմնային ռեակցիա, որի ընթացքում նորից օգտագործվում է ջուրը։ Ջուրը կարող է հանդես գալ եւ որպես թթու, եւ որպես հիմք։ Ջրի թթվացնի ազատ էլեկտրոնային զույգը խլում է այս պրոտոնին, ինչի արդյունքում այս կարբի էլեկտրոնները նորից վերադառնում են թթվացնի ատոմին։ Ստացվում է նմանատիպ միացություն, որտեղ կարբոնիլային թթվացինը դեռևս բացասական է, քանի որ ունի մեկ լրացուցիչ ազատ էլեկտրոնային զույգ։ Այն նորից փոխազդելու է ջրի հետ։ Սակայն այս դեպքում ոչ թե ջրի ազատ էլեկտրոններն են հարցակվելու պրոտոնի վրա, այլ միջան կյան մասնիկի թթվածնի ազատ էլեկտրոններն են հարցակվելու ջրի պրոտոնի վրա, ինչի արդյունքում այս կապի էլեկտրոնները անցնելու են թթվածնին։ Հենց այս ռեակցիայի արդյունքում է առաջանում մեր վերջանյութը՝ հիդրատը։ Այս ամենը քննարկված ஆல்դեհիդների համար։ Եթե մենք գործ ունենանք կետոնների հետ, ապա այս ջրացնի ատոմի փոխարեն մեր մոտ լինելու էր ռադիկալային կամ նույն այս խաջրացնային խումբ։ Այս ռեակցիան ընդանում է առանց կատալիզատորի արկայության։ Մի քանոր օրինակ եկնարկենք։ Առաջին օրինակում ջրի հետ փոխաստումը ֆորմալդեհիդը կամ մերշնալդեհիդը ստացվում է հիդրատ։ Այս դեպքում ռեակցիայի հավասարակշռությունը ուղված է դեպի աջ։ Եկեք նշենք Այս ուղղված է դեպի աչ, քանի որ մերշնալդեհիդը այդքան էլ կարողնալդեհիդ չէ եւ այն բավականին հեշտ փոխազդունակ է։ Պաճառը մենք քննարկել ենք ալդեհիդների փոխազդունակություն հոլովակում։ Սակայն հիշեցնեմ, որ աճառը ուժեղ բևեռացված կարբոնիլային խումբն է, որի արդյունքում ջրածնի ատոմները փոխազդունակ են դառնում։ Հաջորդը acetaldeհիդն է կամ նույն acetonը։ Ացետոնը կետոն է։ Այս դեպքում հավասարակշռությունը ուղղված է դեպի ձախ, քանի որ կետոնները հիդրատներից ավելի կայուն են, իսկ քացախալդեհիդը հիդրատից անկայուն է։ Հաջորդը՝ ացետալդեհիդն է կամ նույն քացախալդեհիդը ջրի հետ փոխاستելիս նույնպես առաջանում է հիդրատ։ Այստեղ հավասարակշռությունը նույնպես դեպի ձախ է ուղղված։ Սակայն այս դեպքում ջրի կապումը կարելի է հեշտացնել ավելացնելով էլեկտրաբացասական ատոմ, օրինակคลոր։ Միգուկ ավելացնենք։ Ահաคลորի ատոմները։ คลորի ատոմները իրենց են ցկել էլեկտրոնային խտությունը, արդյունքում կարբոնիլային ածխածինը դառնալու է ավելի էլեկտրաբացասական, իսկ միացությունը ավելի փոխաստունակ։ Արդյունքում հավասարակշռությունը շեղվա է լինելու Dp-ի աճ։ Վերջանյութերի առաջացման կող, քանի որ երկլոր քացախաթթուն բավականին փոխասծունակ միացություն է։ Այս փոխասծության արդյունքում ստացվում է նմանատիպ միացություն, որը կոչվում էคลորհիդրատ։ կլոր Կլորհիդրատն առաջացավ երկլոր քացախաթթույթից։ Այս քլորիդիդրի միջոցով կարելի է շատերս մարթուն աշագնացության հասցնել՝ parzapes ավելացնելով մի քանի կաթիլ խմիչքի կամ ուտելիքի մեջ։ Այս քլորացման գործընթացը կարելի է կատարել կետոնների հետ նույնպես մեծացնելով դրանց փոխազդունակությունը։ Այս կան